սիրված ու ճանաչված երգիչ Նորոն է հյուրընկալվել։ 7 տարեկանից հաճախել եմ արդեն երաժշտական դպրոցներ, հիշում եմ, որ մայրս մի հատ տարիքում էի, 10 տարեկանում էի, դպրոցից գալիս էի, գնում էի Տիգրան Չուխաջյանի անվան երաժշտական դպրոց, հետո Սայաթ Նովա անսամբլ, հետո ուրիշ խմբակ էի գնում, Անդրանիկ ազգագրական համույթ, շատ բուռն էր, այսինքն ծնողներս ամեն ինչ անում էին, որպեսզի ես երգեմ։ Ո՞վ եք համարում ձեր ամենամեծ ուսուցիչը։ Սովորել եմ մեր շատ սիրելի Ռուբեն Մաթևոսյանից։ Ինչպիսին եք տեսնում ապագան։ Փորձել ենք Աստծո օգնությամբ, մեր հավատքով, մեր լավատեսությամբ, մեր աշխատասիրությամբ դուրս գալ դրանից, կարծում եմ, որ մենք էլի դուրս կգանք։ Մեծ սիրով եմ եկել, իսկականից ոչ որպես, որ պետք է ես երգեմ, այլ ուզում եմ Արմանի կողքին լինեմ։ Կա ինչ-որ մի երգ, տեսահոլովակ, որը դառնում է կարծես թե այցեքարտ։ Ամենալավ հարսանիքը եղավ եւ այցեքարտ։ Հասուն տարիքում եմ տեղափոխվել Ամերիկա, ինչքան էլ երկիր ուզենա չի կարա փոխի, որտեղ քո էությունը այդ հայաստանյան այդ ամեն ինչն է։ Դուք առաջին անգամ էիք ինձանից վերցնում, շատ բաներ ինձանից տեղյակ չէիք ու ես ամեն ինչը ոչ պատրաստված ու անկեղծ պատասխանեցի ու նաև այնպիսի հարցեր տվեցիք, որ շատ անակնկալ էր ինձ համար ու ավելի հետաքրքիր։ Ես եւ կարծում եմ, որ կլինեն առիթներ դեռ հանդիպելու։ Սիրով։